Լուսանկարների ու տեսանյութերի մշակման հայկական Pixar հավելված Nepali App Store-ի ամենահաճախ ներբեռնված հավելվածների մեջ երկրորդն է, առաջացնելով YouTube-ից, Instagram-ից, Snapchat-ից ու Facebook-ից և զիջելով միայն չինական TikTok-ին։ Ամսական 130 միլիոն ակտիվ օգտատեր ունեցող հավելվածով ստեղծվում և սոցիալական ցանցերում տարածվում է 1 միլիարդից ավելի նկար։ Ամեն վարկյան հայկական այս հավելվածով 600-ից ավելի մշակում է արվում։ Մեդիա ոլորտի խորհրդատու Արթուր Պապյանի կարծիքով սա շշմելու արդյունք է։ Ռեյտինգում մեզանից հետամնում, ասենք, աշխարհի 2 ամենաարժեքավոր ընկերությունների ափերը Facebook-ի և YouTube-ի, սա շշմելի զարգացում է։ Հիմա շատ կարևոր է, որ այդ աճը շարունակվի, պահպանվի։ Հայկական Pixar-ը նաև 2019 թվականի ընթացքում աշխարհի 14-րդ ամենաներբեռնված հավելվածն է եղել։ Իհարկե, մենք շատ ենք հպարտանում այդ թվերով, բայց դա ավելի մեծ նշանակություն ունի մեր Հայաստանի համար։ Pixar-ը ինձ թվում է որպես օրինակ շատ կարող է ոգևորիչ լինի սերունդի, այս սերունդի, ապակա սերունդի համար, որ կարելի է լինել միջազգային հարթակում, բայց նաև մնալ և լինել Երևանում։ Մեդիափորձագետ Արթուր Պապյանի կարծիքով հայկական ընկերության գրանցած նման արդյունքը ժամանակի միտումներով է պայմանավորված։ Հիմա աճում են նեղուղվածության սոցցանցերը, ասենք ամեն տեսակ Pinterest-ներ, ինչ-որ նեղուղվածության լայքի, TikTok-ներ եւ այլն, եւ այս առումով, եթե 5 տարի առաջ բոլորին հասկանալի չէր Pixar-ը դեր ունի այս աշխարհում, թե չէ, այսօր ընդհակառակը իր դարաշրջանն է եկել, երբ նեղուղվածության հատուկ մասնագիտական սոցցանցերը աճում են։ Հաշվի առնելով տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային փորձը, Արթուր Պապյանն ասում է, պետք է իրավիճակը ճիշտ գնահատել։ Սոցիալական մեդիայի գիգանտների շարքում առաջատար լինելը մեկ անգամյա հաջողություն չպետք է լինի։ Pixar-ը 3 կամ 3 չառաջոր առաջի տեղում էր, դա չի նշանակում, որ նա միշտ այդտեղ է լինելու, այդտեղ շատ աշխատանք կա անելու։ Հայկական արմատներով, բայց համաշխարհային հայտնիությամբ հավելվածը նրանց համար է, ովքեր հասարակ լուսանկարն ուզում են իսկական արվեստի վերածել։ Արհեստական բանականությունով, հիմա Pixar-ի app-ով կարող եմ ես այդ գաղափարներս կիսամաշխարհի հետ կարծում եմ այդ հնարավորությունը ստեղծագործելու համար ավելի online-ել է դա ոնց որ բոլոր աշխարհի մարդկանց, որպեսզի իրանք կարողանան իրանց պատմությունը պատմել։ Լուսանկարների մշակման հայկական ընկերության շուրջ 550 աշխատակիցների 51%-ը կանայք ու աղջիկներ են։ Այս փաստը ոգևորել էր ամերիկյան հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանին, որը Հայաստան իր վերջին այցի ընթացքում հասցրել էր նաև Pixar-ի գրասենյակում լինել։ Եկավ WCIT-ի շրջանակներում և ինքն էլ Pixar-ը է օգտագործում և շատ է հավանում պրոդուկտը, ինչպես ինքն է ասել։ Հայաստանում տեղական արտադրության հավելվածը համեմատաբար քիչ է կիրառվում, այն ավելի մեծ տարածում ունի Հայաստանի սահմաններից դուրս։ Դա ես նույնիսկ ավելի ուրախացնող եմ համարում, որովհետև շատ ճիշտ է, որ Հայաստանում արտադրվի մի product, որը ուղված է դրսի շուկային, որտեղ մեր շուկան չափից դուրս փոքրիկ է։ 2015 թվականին հայկական հավելվածը ճանաչվել է Forbes-ի աշխարհի լավագույն 5-րդ ստարտափը։ Pixar-ում կատակում են Հայաստան եկող հյուրերը Գառնիից ու Գեղարդից հետո անպայման ուզում են նաև իրենց գրասենյակ այցելել, տեսնելու համար, որտեղ են ծնվում այն գաղափարները, որոնք ամեն օր միլիոնավոր ստեղծարար մարդկանց ինքնարտահայտման հնարավորություն են տալիս։ Մեդիա ոլորտի խորհրդատու Արթուր Պապյանը նշում է, թե պետ հայկական տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն այսօր մեծ զարգացում է ապրում, Հայաստանում ամենատարածված հավելվածները վերջին տարիներին գրեթե նույնն են։ Աշխարհում մնում է առաջին top սոցցանցը Facebook-ը, Facebook-ի այլ ռեսուրսները, Instagram, WhatsApp եւ այն YouTube-ն է կատաղի տեմպերով աճում եւ դա ինչ որ ժամանակ այդպես լինելու է։ Նույն է տրենդը Հայաստանում շարունակվում։ Factor TV-ին հարցախույզի միջոցով փորձեց պարզել բջջային, որ հավելվածներն են առավել հաճախ օգտագործում մեր քաղաքացիները։ Դե սոցցանցեր են հիմնականում Facebook, Instagram, Twitter, իսկ այնպես սովորաբար օգտագործում են բառաններ։ Ավելի Instagram-ը օգտագործում ենք, YouTube, Google Map, օրինակ շատ օգտագործում ենք, Facebook-ը օգտագործում, Instagram-ը օգտագործում, YouTube-ը օգտագործում։ Երևի Instagram-ն ու Snapchat-ը։ Facebook։ Չեմ օգտագործում, ճիշտ ասած։ Facebook, Instagram, կամերա 360, WhatsApp, Viber, առյա ուղակի օգտագործվող։ YouTube, սոցցանցերից Facebook ու Instagram-ը էլի ավելի շատ։ Pixar-ը հավելվածությամ օգտվում։ Վսկո։ Instagram-ը երևի ամենաշատը։ YouTube, Netflix, TikTok։ Instagram։ Instagram, YouTube, TikTok, Netflix, Polar,
Pisco, Pixart. Facebook, Instagram. Հիմնականում YouTube. Facebook երևի, Instagram, WhatsApp, Viber-նել. Instagram, YouTube. Instagram, Facebook, YouTube. Pixart-ով օգտագործում եմ նկարները սարքելու համար. Instagram, then Facebook, WhatsApp.